Գրեթե մեկ դար է հնչում է Մաղաքի արքեպիսկոպոս Օրմանյանի «Խոսքը եւ խոսքը»։ Գիրքը վերահրատարակվել է 93 տարի անց, Սրբազանի մահվան 100-երորդ տարելիցի կապակցությամբ։ Գիրքն առաջին անգամ լույս է տեսել Երուսաղեմում 1929 թվականին, սակայն առաջին հրատարակության մեջ չկան ծանոթագրություններ, որոնք հիմա ներառված են նորում։ Որպես գիրք, որը փնտրված է եղել, որը այսօր էլ կարելի է կարդալ, ուսումնասիրել, «Խոսքը եւ խոսքը», այնպես որ սա առիթ էր եւ որպեսի ավելի լայն ընթերցողական շրջանակին ծանոթ լինի ուսումնասիրողներին, պատմաբան, իրավաբան, դիվանագետ։ Ազգ շաբաթաթերթի գլխավոր խմբագիր Հակոբ Ավետիքյանն ասում է, առաջին գրքից բացառիկ օրինակներ են մնացել 4-5 հատ, այն էլ գրադարաններում։ Գիրքը նորից տպագրելու նպատակն է հայ ժամանակակից ընթերցողին ներկայացնել Պոլսո-Հայոց Պատրիարքի կյանքի գործունեության կարևորագույն դրվագները։ «Խոսք և խոսք» գրքից փոքրիկ աղոթք է կարդում Շահեն Վարդապետ Անանյանը. «Տեր իմ Հիսուս, դու ես իմ հույս, Հայաց հին կույս, մի հինեն խույս, հիշեր ընդ կույս, զերտ մանուկ կույս, անզոր սի բույս, ծակյահիս լույս, մտած սի բույս»։ Ըստ բանախոսների, գիրքն այսօր առավել քան արդիական է, երբ շատ արժեքներ հարցականի տակ են դրվում մեր երկրում ու աշխարում։ Էդգար Ղուշչյան, Վրեժ Մարգարյան, Հայլյուր։